Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր նախընտրական քարոզարշավի էր մեկնել Արարատի մարզ, այդի ընթացքում նրան ուղեկցում էր մարզպետ Էդիկ Վարսեղյանը, նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանը, փոխվարչապետ Արմեն Գևորքյանը, միջդեռ հանրապետական կուսակցության նախընտրական շտաբի ղեկավար և Արարատից ընտրված պատգամավոր Հովիկ Աբրահամյանը ներկա չէր։ Ինչպես նախորդ այցերի ընթացքում Արարատի մարզում նույնպես նախագահը միայնակ էր քարոզարշավ իրականացնում, ելույթ միայն նա էր ունենում և միայնակ էր կոչեր անում մարզի բնակիչներին քվեարկել ոչ միայն հանրապետականի համամասնական ցուցակի, այլև մեծամասնականով առաջադրված հանրապետական թեկնածուների օգտին։ Դե իսկ նախագահի ելույթին նախորդում ու հաջորդում էին հայ էստրադայի երգիչ երգչուհիները և ուրախացնում տեղի բնակչությանը։ Անդրադառնալով նախագահի ելույթներին նշենք, որ Արարատի մարզում Սերժ Սարգսյանը հիմնականում հանդուր ժողականության կոչեր էր անում, մասնավորապես Մասիս քաղաքում ելույթ ունենալիս նախագահը հորդորեց, որ ընտրություններից հետո թշնամությունը չավելանա, որպեսզի ընտրություններից հետո հնարավոր լինի շփվել այն մարդկանց հետ, ովքեր ունեն այլ կարծիք և այլ գաղափարներ են քարոզում։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, թե որը մեկը դրանում կարծում եմ չի կասկածում, որ մայիսի 6-ից հետո գալու է մայիսի 7, 8, 9, ասածս այն է, որ այս քաղաքական պայքարի ընթացքում մենք պետք է այնպես անենք, որպեսզի արդյունքում թշնամությունը չավելանա։ Սերժ Սարգսյանը հանդուր ժողականության կոչեր հնչեցրեց նաև Հայանիստ գյուղում։ Այն հարևան, այն բարեկամ, ով ենթադրենք ուրիշին է քվեարկելու կամ չգիտեմ այլ կարծիք ա ունենալու, նրա հետ պետք չի թշնամանա։ Մարդ հայմ, այդ մարդն էլ այդ կարծիքն ունի, ինչ խնդիր կա, մեզ պրոբլեմ չկա, մենք պետք է այս ընտրությունները լավ կարողանանք անցկացնել, որպեսզի նախ նորից եմ ասում, մեր հանրության մեջ, մեր հասարակության մեջ թշնամանքը չավելանա, և երկրորդ, որպեսզի արդար, ազնիվ, ազատ ընտրություններով ընտրված պատգամավորները կարողանան մեր երկիրը զարգացնել։ Հանրապետական կուսակցության ղեկավարն այսօր այցելեց նաև Աֆշար գյուղ, ինչպես բոլոր վայրերում, այստեղ էլ նրան դիմավորեցին ծափերով, փուչիկներով և հանրապետականի դրոշներով։ Աֆշարում էլ Սերժ Սարգսյանը խոսեց ազատ և արդար ընտրություններ անցկացնելու կարևորության մասին։ Այս ընտրությունները մեզ համար չափազանց կարևոր են, որպեսզի մենք կարողանանք մեր տեղը զբաղեցնել առաջնակարգ երկրների շարքում, որպեսզի մեզ ոչ մեկը չկշտամբի, ոչ մեր ժողովուրդը և ոչ էլ մեր գործընկերները, պարզաբանեց հանրապետականի ղեկավարը, հավելելով, որ ժողովրդի վստահությունը չստացած իշխանության համար դժվար կլինի անգամ բանակցել Ղարաբաղյան խնդրի շուրջ։ Իդեպ, մի ուշագրավ հանգամանք, Աֆշար գյուղում հանրապետականի ղեկավարը ելույթն ավարտելուց հետո կոչ արեց քվեարկել դաշնակցության կողմից մեծամասնական ընտրակարգով առաջադրված Աֆշար գինու գործարանի սեփականատեր Արայիկ Գրիգորյանի օգտին։ Նկատենք, որ 18-րդ ընտրատարածքում հանրապետականը թեկնածու չի առաջադրել և փաստորեն պաշտպանում է դաշնակցության թեկնածուին, ով և այսօր Աֆշարում դիմավորեց երկրի ղեկավարին։ Եվ բնականաբար ես կոչ անելով, որպեսզի քվեարկեք հանրապետական կուսակցության օգտին, կոչ եմ անում քվեարկել պարոն Գրիգորյանի օգտին, Արայիկ։ Կարծում եմ, ես բոլորը ճանաչում եմ, իմաստը ու ոստիկան։ Խնդրում եմ, որպես տարօրինակ երևույթ չընդունեք։ Ուզում եմ ասել, եթե Արայիկ Գրիգորյան հանրապետական կուսակցության անդամ չի, դա ոչինչ չի նշանակում, որովհետև կան անկուսակցականներ, որոնք շատ հանրապետականներից ավելի մեծ գործեր կարող են կատարել։ Իդեպ, երբ Աֆշարում նախագահն ավարտեց ելույթը, 84-ամյա մի ծերունի ճարպկորեն կտրեց նախագահի ճանապարհը և նրանից խնդրեց սովետական տարիներին իր քրտինքով վաստակած գումարները, «Ես իմ քույր կնոջ համար էի դրանք կուտակել», բացատրեց ծերունին։ Ես դեռ
Հավելենք, որ Սերժ Սարգսյանն այսօր եղավ նաև Արարատ եւ Արտաշատ քաղաքներում, ընդ որում Արարատում նա հայտարարեց, որ այս քաղաքը միշտ էլ եղել է հանրապետականի հենարաններից մեկը։ Ի դեպ, Արարատում նրան դիմավորեց ընդդիմադիր հայազգային կոնգրեսի անդամ հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանի եղբայրը Արմեն Սարգսյանը։ Օգտվելով առիթից վերջինիս հարցրեցինք, թե արդյոք դա նշանակում է, որ ինքը նույնպես սատարում է հանրապետականին։ Արմեն Սարգսյանն ասաց, որ ինքը ոչ սատարում է Լևոն Տեր-Պետրոսյանին եւ ոչ էլ Սերժ Սարգսյանին։ Ես քաղաքականությամբ չեմ զբաղվում առհասարակ եւ չեմ էլ պատրաստվում որևիցե մեկին սատարելու կամ չսատարելու։ Ոչ Տեր-Պետրոսյանին, ոչ Սերժ Սարգսյանին։ Այո, միանշանակ։ Ես սատարում եմ իմ եղբոր մեծ եղբորոս ընկերներին, ովքեր իմ եղբոր ընկերներն են եղել ու մնում են։